Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, ստուդիայում աշխատում է Սարգիս Գոքորյանը, բարև ձեզ։ Եվ այսպես տեղեկացնենք, որ հուլիսի 29-ին հերթական համապետական շաբաթօրյակն է, այս թեմայով Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը հերթական խորհրդակցությունն է անցկացրել, տվել մի շարք հանձնարարականներ, մանրամասներ Անահիտ Կարապետյանից։ Խորհրդակցության ներկային համայնքների ղեկավարները, ովքեր մարզպետին զեկուցում են, որ շաբաթօրյակին նախապատրաստական աշխատանքներն են իրականացվում, ծրագրերն էլ կազմված են, աշխատանքների պատշաճ կազմակերպման լուրջ խնդիրներ չկան։ Նրանք դժգոհություն են հայտնում մաքրվող տարածքների կրկնակի աղտոտումից, առաջարկելով ոստիկանության հետ համատեղ տուգանքի առավել խիստ մեխանիզմներ կիրառել։ Ես պատասխանատու եմ այդ տարածքի համար անդամ։ Ես նա սուպրեսում էլ կեղտոտվել է հարավոր տարածքը։ Խանաթա կեղտոտվում է, որով տարածքներ։ Դե լավ չի լինում։ Այստեղ մի քիչ շատ ու քչի հարցնա։ Ուրեմն ամենակարևոր հարցը նա չի, որ մենք մաքրենք, պետք է չկեղտոտվի։ Մենք դրա համար մենք շատ անգամ խոսացինք, որ բերեք հեռուստատեսությունով, ժողովրդին ագիտացիա ենք անել, որ նորը մենք այնտեղ ռոլիկներ կան, արտասահման ինտերնետներ եմ գծել, ռոլիկներ կա, որ այն ոնց են ասեմ, հա ինչ-որ բաներ կա, դրանցով պետք է անենք, մաքրելով մենք սրա հարցը չենք կարողանալ լուծել, միանշանակ։ Մարզի ղեկավարն էլ առաջարկում է տեսախցիկներ տեղադրել այն վայրերում, որտեղ պարբերաբար վերահսկողություն իրականացնել հնարավոր չի լինում։ Համայնքների ղեկավարները ներկայացնում են նաև տնտեսվարողի հետ աղբահանության պայմանագրերի կնքման արդյունքները, նշում, որ այս ուղղությամբ զգալի աշխատանքներ են կատարվել։ Կնքված պայմանագրերի թիվն էլ աստիճանաբար ավելանում է, թեև դեռ անելիքները շատ են։ Բացի այդ, պետք է կարողանանք մենք հստակ ունենալ քարտեզագրված տարածքները, որպեսզի հասկանանք, որ կարույցը, որ տարածքի համար է պատասխանատվություն կրում։ Ես ձեզ պիտի խնդրեմ լղոզված պատասխանատվություն որևէ մի կարույց չկրի, որ հետո իրար վրա չգցեն, բայց տարածքը մի մասը մեր է, չէ՞, բայց տարածքը չգիտեին, որ այս տարածքը մեզ համար է, մենք ենք դրա պատասխանատուն։ Դրա համար պետք չի լղոզված պատասխանատվություն կրել։ Կա կոնկրետ կազմակերպություն, կոնկրետ տարածք, վարչական տարածքը բաժանում ենք ըստ տարածքների և ըստ այդ պատասխանատվությունը դնում ենք կազմակերպությունների վրա։ Հստակ, կոնկրետ։ Իսկ տուգանքի պրակտիկան արդեն կա, ոստիկանության Լոռու մարզային վարչությունն է հայտնում ճանապարհային ոստիկանության կողմից ընթացիկ աշխատանքներ են իրականացվում ապօրինի աղբաթապության դեպքերի կանխելու ուղղությամբ։ Մարզի ղեկավարը հանձնարարեց հստակեցնել, թե շաբաթօրյակին որքան տեխնիկա ու որքան մարդկային ռեսուրս է ներգրավվել, ու մարզպետը հանձնարարեց նաև, որ լուրջ ուշադրություն պետք է դարձնել պատնամշակութային տարածքների շրջակայքի մաքրման ու հետագա պահպանության խնդիրներին։ Եթե կարիք կա, ես վստահ եմ, մարզում գործող ցանկացած հեռուստաընկերություն յուրաքանչյուր համայնքի հետ կարա այդ ամենը լուսաբանել, որովհետև իրենք էլ մեզանից ոչ պակաս են շահագրգռված մեր մարզի ու համայնքների մաքրության մասին։ յուրաքանչյուր ճիշտ լուսաբանում կարա շատ ավելի ազդեցիկ լինի, քան 10-20 անգամ անցկացված շաբաթօրյակ։ Խորհրդակցությունը մարզպետը հորդոր ցանկությամբ ավարտեց, յուրաքանչյուրը պետք է պատասխանատվություն կրի իր բակի, քաղաքի, մարզի ու երկրի համար։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան։ Շարունակում ենք թողարկումը, Գուգարաց թեմը հայտարարություն է տարածել, որ մանրադարձել է Սանահին վանքի տարածքում վերջերս տեղի ունեցած ապօրինի հուղարկավորության և գերեզմանահշինության խնդրին։ Հայտարարությունը ամբողջությամբ տեսանյութում։ Այս հաղորդագրությամբ Սանահին վանքի տարածքում վերջերս տեղի ունեցած ապօրինի հուղարկավորության և գերեզմանաշինության առնչությամբ պարզաբանում է Գուգարաց թեմը։ Սանահին վանքը Մայրաթոր Սուրբ Էշմիածնին է հանձնվել 2011 թվականի ապրիլի 13-ին։ Համաձայն վկայականում սահմանանշվածի, եկեղեցու սեփականությունը հանդիսանում միմիայն վանքի համալիրն ու մատուր սրբատեղիները սահմանափակ չնչին հողակտորներով։ Վանքի հարակից ողջ գերեզմանոցը ընդգրկված չէ վանքի սեփականության վկայականում և այն իբրև պահպանման գոտի հանդիսանում է հուշարձաների վարչության կամ համայնքային սեփականություն։ Մինչ Մայրաթորին հանձնվելը Սանահին վանքի տարածքում խորհրդային, ապա Հայաստանի անկախության առաջին տարիներին տեղական իշխանությունների, Սանահինի գյուղապետների, ապա թաղապետների թույլատվությամբ հուշարձանների վարչության անտարբերության պատճառով կատարվել են հարյուրավոր հուղարկավորություններ։ Գուգարաց թեմը սկսած 1996 թվականից երբեք նոր թաղումների թույլատվություն չի տվել, այլ ընդհակառակը մշտապես ահազանգել և մարզպետների միջոցով արգելել է գյուղապետներին ու թաղապետներին վանքի հարակից տարածքում անօրինական թաղումներ իրականացնել։ Այս մտահոգությամբ հուշարձանների վարչության մարզային ներկայացուցիչներին մշտապես թե մի կողմից հորդորվել է հսկվել և տեր կանգնել այդ տարածքներին։
Կուկարաս թեմը կրկին դատապարտում է կատարվածը և տեղի ունեցած ապօրինության կապակցությամբ ակնկալում դատախազության և քնչական մարմինների վճիրը։ Վերջիններս կոչ են անում նաև Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությանը պատկան կառույցներին հետևական լինել պատմական վայրերի և հուշարձանների, սրբավայրերի պահպանման գոտիների ապահովման հարցում։ Տեղի է ունեցել ծնունդով Վանաձորցի Մարինե Մխիթարյանի ծննդյան 50, ստեղծագործական գործունեության 33, մանկավարժական գործունեության 30 և հասարակական գործունեության 25 ամյակներին նվիրված միջոցառում։ Կարմով Սիսյանն է ներկայացնում մանրամասները։ Իմ հարստությունը ժողովրդի սերն է, ասում է թատրոնի և կինոյի դերասանուհի Ասմոն Քող ռեժիսոր ու սցենարիստ, մանկավարժ, լրագրող ու հասարակական գործիչ, Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի հեռուստատեսության և ռադիոյի ակադեմիայի ավագ դասախոս Ռոմանոս Մելիքյանի անվան պետական երաժշտական քոլեջի և Բարսեղ Կանաչյանի անվան արվեստի դպրոցի մանկավարժ Հայաստանի Հանրապետության ժողովրդական վարպետ Մարինե Մխիթարյանը, ով ողջ գիտակցական կյանքն էլ ապրեց իր իսկ որդեգրած սկզբունքին հավատարիմ, որպես բեղմնավոր ստեղծագործական աշխատանքի խորհրդանիշ Հոբելյարին շնորհվեց Նուր Նարեկացի արվեստի միության խորհրդապատկերով։ Բազմաշնոր հայուհու Հոբելյանական երեկոն տեղի ունեցավ Նարեկացի արվեստի միության դահլիճում։ Մարինե Մխիթարյանի ծննդյան 50 և ստեղծագործական 33, մանկավարժական 30 և հասարակական գործունեության 25 ամյակներն ամփոփվեցին ֆիլմի տեսքով։ Վաղ տարիքից հաճախելով ամենատարբեր խմբակներ մի երազանք էր փայփայում Մարինեն սովորել երաժշտական դպրոցում։ Երազանքն իրականություն դարձավ, երբ Մարինեն 5-րդ դասարանում էր, երազի ճախրանքը նրան տարավ դեպի Էդվարդ Կզարթմյանի անվան թիվ 1 երաժշտական դպրոց, ժողկորցիկների բաժին, կանոնի դասարան։ Երաժշտական դպրոցն ավարտեց բարձր առաջադիմության, բայց ճակատագիրը այլ ուղի էր նախանշել։ Քայլերն առաջնորդեցին դեպի Հովանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի ստուդիա։ Թատրոնում աչքի է ընկել դեռ ուսումնառության տարիներից, առաջին դերը եղել է Մետերլինգի կապույտ թռչուն ներկայացման մեջ։ Այս դերակատարումն էլ բախտորոշ դարձավ աղջկա կյանքում։ Իրեն վստահված պատասխանատու դերը պատվով հաղթահարելուց հետո դարձավ նույն թատրոնի լի իրավանդամ։ Չնայած երիտասարդ տարիքին հաջողությամբ կերտում էր բարդ հոգեբանական կառուցվածքով գլխավոր դերեր։ Դերերը հաջորդեցին մեկը մյուսին։ Մարինեն ճանաչում գտավ նաև փոքրերի շրջանում, նա սիրով մարմնավորում էր մանկական ներկայացումների հերոսուհիների։ Դերասանական մկրտությունն ստանալով Վանաձորի դրամատիկականում մարմնավորեց ավելի քան 40 կերպար։ Մարինեն իր ներկայությամբ զարդարում էր նաև արվեստի ու մշակույթի հետ կապված ցանկացած միջոցառում։ Վարել է հայ երգի պարի, ինչպես նաև հայ պոեզիայի և ասմունքի համակաղակային մանկապատանեկան փառատոները։ Թե ասեղնագործ և թե շուղագործ աշխատանքներով բազմաթիվ ցուցադրությունների է մասնակցել, ինչպես Վանաձորում, այնպես էլ բնորանի սահմաններից դուրս։ Մարինե Մխիթարյանի կյանքն ու գործունեությունն ամփոփող ֆիլմի դիտմանը հաջորդեց երաժշտական մասը։ Կատարումը, որ կոչվում է Ծաղկեփունջ, նվիրվեց Հոբելյարին։ Այնպես էր կարուցը երիկոն, որ բնական էր, ես պետք է մի քիչ ուժվեի և ուժվեցի, բայց գործեմ զսպել ինձ և վերհիշելով անցյալը, անցյալի չքնախ էջերը, ուզում եմ ասել այսօր
քո երկրպագուներին, բոլոր նրանց, ովքեր դահլիճում են և ովքեր այսօր այստեղ չեն, որ Մարինե Մխիթարյանը, մեր շատ սիրելի Մարինեն, Հայ թատրոնում դերասանական դերասանուհիների անցյուն է շարունակում, որ մեր մեծերն են ունեցել, դա գալիս է Արուստ Ոսկանյանից, հետո փոխանցվել է Մետաքսե Սիմոնյանին, հետո անկեղծ ասած հիմա դժվարանում եմ ասել, էլ ում է փոխանցվել, և հավատացեք ինձ, որ այդ քնարական, դերասանուհու քնարական տեսակը Հայ բեմում շարունակեց և հիմա էլ շարունակում է Մարինե Մխիթարյանը։ Մշակութային կյանքում ունեցած անգնահատելի վաստակի համար դեռ 2007 թվականին Հայաստանի Մշակույթի նախարարության կողմից Մարինե Մխիթարյանը արժանացավ ժողովրդական վարպետի կոչման, իսկ ահա Հոբելյանի կապակցությամբ արժանացավ շնորհակալագրերի Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի և Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի, Երևանի կենտրոն վարչական շրջանի ղեկավարության կողմից, ինչպես նաև պատվոգրեր ու դիպլոմներ տարբեր կառույցների կողմից։ Մարինե Մխիթարյանը հաջողել է նաև ռեժիսուրայում արժանանալով Սփյուռքի նախարարության առաջին շնորհակալագրին։ Դերասանուհին առ այսօր նկարահանվել է նաև 60-ից ավելի ֆիլմերում և տեսահոլովակներում, որոնց մեջ կան նաև միջազգային մրցանակներ շահած ֆիլմեր։ Մարինե Մխիթարյանին հոբելյանական փնջի արդիվ շնորհավորեցին ոչ միայն մտերիմներն ու հարազատները, ընկերներն ու գործընկերները, այլև աշակերտներն ու ուսանողները, ցանկանալով ստեղծագործական նորանոր հաջողություններ և էլ ավելի գունագեղ կյանք։ Գոհար Մովսիսյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում ծիծեռնակ ճամբարի մասին, որը շարունակում է հագեցած և անակնկալներով լի հանգիստ ապահովել հարյուրավոր երեխաների համար։ Գուգարաս թեմի ծիծեռնակ ճամբարը այս տարի հյուրընկալել է մարզիկների, ովքեր այստեղ մարզումներ են անցկացրել, նրանց հաջորդել է 9-14 տարեկանների հերթափոխը։ Այսօր արդեն ճամբարը հյուրընկալել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի կողմից հովանավորվող հայորդաց տների, Մայրաթորի կողմից հովանավորվող Օրնեկյան դպրոցի և Երևանի 182 դպրոցի սաներին։ Ճամբարականների առօրյան զանազանելու նպատակով կազմակերպվում են տարբեր համերգներ։ Այսօրն էլ բացառություն չդարձավ։ Վարդանանց հետնորդներ փողային նվագախումբը իր մենահամերգը ներկայացրեց ճամբարականներին։ Մենահամերգը բաղկացած էր տարբեր ոճի երաժշտական կատարումներից, որոնք ուղեկցվեցին ճամբարականների երկու պարով։ Գուգարաց թեմի ծիծեռնակ ճամբարը արդեն 15 տարի իր դռներն է բացում տարբեր տարիքի երեխաների համար։ Ամեն տարի ճամբարականների հանգիստը հետաքրքիր դարձնելու նպատակով կազմակերպվում են տարբեր միջոցառումներ և էքսկուրսիաներ։ Մարիամ Գալոյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ օրվա տեսանյութը Սանտա Կլաուսի հագուստով ավելի քան 150 տղամարդ և կին հավաքվել են Դանիայի մայրաքաղաք Կոպենհագենում Քրիսմաս կոնֆերանս ամենամյա 60-րդ կոնգրեսին։ Հոլովակի համաձայն երորյա հավաքի ծրագրում ներառված է շքերթ, ծովում լողալ և նորաձևության ցուցադրություն։ Այս ամենից հետևություն, որ Սանտա Կլաուսները քրտնաջան աշխատում են նաև ամռանը, որպեսզի ավելի մեծ թվով փոքրիկների երջանկություն պարգևեն։ Yeah.
Թե ինչ այսօրվա մոլորակն այսպիսին էր, սպասվող եղանակի մասին տեղեկություններ Վարկյան Նրանց կներկայացնի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։ Եղանակի տեսության աճակիցներն են Evaden ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հուլիսի 27-ից 31-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը 27-ից 30-ն աստիճանաբար բարձրանա 3-ից 4 աստիճանով։ Ջերմաստիճանի բարձրացման հետ շարունակում է պահպանվել նաև բարձր ջերմային ֆոնը։ Երևանում, Արաջյան դաշտում և Սյունիքի հովիտներում ցերեկը կանխատեսվում է 38-ից 40 աստիճան տաքություն և բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Ուլտրամանուշակագույն ճառագայթման ցուցիչը կանխատեսվում է 6, որի դեպքում խորհուրդ է տրվում ժամը 11-ից 15 նկատի ժամանակահատվածում խուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Լոռու մարզում հուլիսի 27-ին սպասվում է առանց տեղումների արևային և տաք եղանակ։ Առավելագույնը կգրանցվի մինչև 32 աստիճան տաքություն, միայն կեսօրից հետո կդիտվի թեթև և կարճատև անպամածություն։ Այժմ եղանակն ըստ քաղաքների։ Տաշիրում կդիտվի 14-ից 27 աստիճան տաքություն, Արավերդիում կգրանցվի 19-ից մինչև 32 աստիճան տաքություն, Սպիտակում ջերմաստիճանը կլինի 15-ից մինչև 31 աստիճան տաքություն, Ստեփանավանում կգրանցվի գիշերը 17, ցերեկը 25 աստիճան տաքություն, Վանաձորում կդիտվի 18-ից մինչև 33 աստիճան տաքություն։ Միայն Վանաձորում կեսօրից հետո հնարավոր են տեղումներ, որոնք երեկոյան արդեն ավարտված կլինեն։ Երևանում կանխատեսվում է 22-ից մինչև 36 աստիճան տաքություն։ Ինչպես տեղեկացնում են NASA-ից, հուլիսի 23-ին կիրակի օրը արևի վրա տեղի է ունեցել պսակային զանգվածների հսկայական ժայթքում։ Ի բարեբախտություն, մեր երկրագնդի ժայթքումը տեղի է ունեցել արեգակի մեծ հակառակ կողմում։ Գեղեցիկ և նույնքան էլ վտանգավոր երևույթը նկարահանել են ուղեծրային աստղադիտարանից։ Պայթյունի աղբյուրը եղել է վերջերս դիտարկված AR-2665 հսկայական բիծը։ Եթե այս ժայթքումը տեղի ունենար երկու շաբաթ առաջ, երբ բիծը գտնվում էր արևի մեծ տեսանելի կողմում, երկրագունդը կհայտնվեր հսկայական մագնիսական փոթորիկի դաշտում, բայց դրա փոխարեն հոսքը ավելի հեռացավ մեզնից, ուղղվելով դեպի Մարս։ Արեգակի այս ակտիվ բիծը կողվի դեպի մեր երկիր մի շաբաթից, եթե այն շարունակի ակտիվ մնալ, ապա կարող է առաջացնել ոչ մեծ մագնիսական փոթորիկ և բևեռափայլ օգոստոսի սկզբին։ Այսօր այսքանը եղանակի մասին, ցտեսություն։